կարող եմ, բայց չեմ ուզում սփոփվել։ Ինձ սփոփանք պետք չէ, ինձ մի բարձ տուր տեր, որը կհարգի քնելու բնական իրավունքս։ Այլապես քարից չոր են բոլոր բարձերը, իսկ քարերը փափուկ են, դրանց վրա քնել են հերոսները։ Վերցրու նրանց քեզ մոտ, նրանք արժանի են քեզ, ու երբ ես էլ գամ, ինձ ծանոթացրու, մի բան ունեմ նրանց ասելու, երկար օխրթին հայերեն մի բառ։ Շնորհակալություն։ Հավերժ փառք ու պատիվ ձեզ, երախտապարտ ենք արհայրենիք ձեր անհուն նվիրվածության համար։ Տասօրյա ճամբարի ընթացքում մեր ամեն մի օրը հագեցած է եղել տարաբնույթ միջոցառումներով. ժամանցային սպորտային խաղեր, դասընթացներ, հանդիպում, քննարկումներ, արշավներ, ռազմահայրենասիրական և հայրենաճանաչողական այցեր։ Այս օրերի ընթացքում ճամբարի մասնակիցների միջև ընկերական ամուր կապ է ստեղծվել, որը վստահորեն կարող ենք ասել, որ կպահպանվի նաև ճամբարային օրերից հետո։ Չէ՞ որ դժվար է մոռանալ ամենօրյա տարօրինակ վերկացները, վրանային տարբերվող կեցության պայմանները, հումորային չկրկնվող արտահայտություններն ու կարգախոսները և իհարկե երեկոյան խարույկի շուրջ ծավալվող խաղերն ու անկեղծ զրույցները։ Ճամբարային առօրյան շատ դժվար է պատկերացնել առանց երաժշտության։ Դինամիկ ռիթմերով ենք շարունակում մեր ճամբարային վերջին երեկոն։ Նրանցից ամեն մեկը յուրովի շունչ ու երանգ է տվել մեր ճամբարին։ Շնորհակալ ենք բոլորից, սիրելի ճամբարականներ, ձեր ակտիվության և համախմբվածության համար։ Առաջի ջոկատ, մեր ջոկատի անունն է, մենք ենք Արցախը, մեր կարգախոսն է, աստղերի պես սիրության ենք ամեն մեկս մի արև։ Մեր կարգախոսն է, Մզեդե Հավան Սարինա։ В прошлом году я была участником, ну и была участником данного лагеря, и можно сказать, что это были, наверное, одни из самых незабываемых 10 дней в моей жизни. И когда я ехала в Арцах, на самом деле я ожидала увидеть чуть-чуть грустную картину, потому что даже года не прошло после окончания войны. Я ожидала увидеть очень грустных людей, но когда я приехала, я увидела очень сильный духом народ. И именно за эти 10 дней, которые я провела в этом лагере, я изменилась очень сильно. Потому что после окончания войны, к сожалению, я опустила руки и перестала бороться с тем состоянием, которое у меня было. Когда я приехала и увидела этих ребят, которые прошли через войну, которые потеряли своих близких, мне просто стало стыдно, честно скажу. Мне стало очень стыдно за свое состояние. И
я думала, что вот эта вот грусть и скорбь, они должны присутствовать всегда в нашей жизни, потому что якобы мы тем самым чтим память о погибших. Но ребята с Арцаха, они доказали мне обратное. Они доказали то, что мы должны жить. Мы просто должны жить, и жить не только для нас, за нас, но и за тех, кто пал. Ես իրականում շատ երկար ու գեղարվեստական տեքստ էի գրել այն մասին, թե ինչ զգացումներ ունեմ, ունեցել եմ Արցախ գալուց առաջ այդ ընթացքում ու նաև եմ պատկերացումները, թե ինչ կլինի դրանից հետո, բայց կարծում եմ փոքր ավելի անմիջական պետք է խոսեմ. Մի փոքր անկեղծանամ, ես ծնվել եմ Հոբելյանական մի օր, երբ մի բուրը աշխարհ որոշեց անկախություն ձեռք բերել ու պահպանում է իր գոյությունը ամրորեն մինչ օրս. Ու ճիշտ եք գշակում, այո. Արցախի պետական համալսարանի անձնակազմի կողմից կազմակերպած ճամբարի շնորհիվ այժմ այստեղ եմ։ Անկեղծ ասած, երբ առաջին անգամ որ դրեցի Արցախի հողի վրա, եւ ցավ զգացի, եւ ոգևորվածությունս էր մեծ, բայց նաեւ միևնույն ժամանակ մտածում էի, որ օտար աշխարհ եմ անկել։ Ու հենց այդ օրը հուլիսի 31-ին, երբ շրջագայացի քաղաքամայր Ստեփանակերտում, հասկացա, որ իմ պատմական հայրենիքում եմ, որ իմ հայկական հողի վրա եմ ոտքս դրել։ Ու զգացողությունները գլխի վեր շուռ եկան, ինչի համար շատ ուրախ եմ։ Այս անմոռանալի 10 օրերի ընթացքում այնքան բան կատարվեց, որ շատ դժվար է մի քանի րոպեով ասել, փորձեմ ամեն դեպքում։ Առաջինը ձեռք բերեցի այնպիսի ընկերներ, որոնց հետ դեռ երկար տարիներ շարունակելու եմ ընկերություն անել, հուսամ մի ամբողջ կյանք։ Բացի այդ, ունեցանք շատ սպորտային հետաքրքրաշարժ, ուսուցողական, ինտելեկտուալ խաղեր, որոնց ընթացքում լավ ժամանակ անցկացրինք, ունեցանք բանախոսություններ պրոֆեսիոնալ ու բանիմաց բանախոսների կողմից, եւ ի վերջո ես նաեւ սիրահարվեցի։ Եվ այդ երջանիկը Եվ այդ երջանիկը Արցախի բնությունն է։ Ես ուղղակի Արցախի պետական համալսարանի հերթական ճամբարը, որը իրականացվում է պատարայի այս գեղատեսի գետամերձ տարածքում և որը նպատակ ունի միասին հավաքել մեր երկրի Արցախ, Հայաստան, Սփյուռք հայությանը, երիտասարդությանը, հայրենիքի գաղափարը ներարկելու և ամրապնդելու և միասնության գաղափարը առաջ տանելու համար։ Իհարկե ամեն ինչ չէ, որ հեշտ էր ստացվում, բայց դրանով է հենց թանկ ու կարևոր մեր ճամբարը հերթական, որովհետև առաջին օրերին հիշում ենք ինչքան ալեկոծություններ եղան, առաջին օրերին ինչքան դժվարություններ եղան, սակայն հաղթահարելով այդ հոգեբանական դժվարությունները, հաղթահարելով այդ կարոտը, որ մենք ունենք մեր հարազատների նկատմամբ, հաղթահարելով առաջին օրերին հավանաբար առաջ եկած օտարության ինչ զգացումներ, ի վերջո մենք հասանք մեր եզրագծին, և այսօր կարող ենք հպարտորեն ասել, որ մեր միջոցառումը, մեր ճամբարը կայացավ, մեր ճամբարը հասավ իր նպատակին, և մեր ճամբարը իրավունք ունի շարունակվելու նաև հաջորդիվ ամեն տարի այստեղ հավաքվելու և բոլորին ևս մեկ անգամ Արցախի պետական համալսարանի ղեկավարությունը հրավիրում է մասնակցելու հաջորդ տարիների մեր ճամբարներին, պատմեք ձեր համալսարաններում։ Մի գաղտնիք բացա, որ ամսի 3-ին, կարծեմ 3-ին էր, պարոն Սարգսյանը զանգեց, ասեց պատասխանատվությամբ, բնականաբար մղված, զանգեց, ասեց մի գուցե ճամբարականներին տուն ուղարկենք, այս վիճակում ես ասցի չէ, պետ չի թող վայելեն, պաստորեն ճիշտ եմ արել։ Այո։ Եվ ձեզնից շատ բան է կախված, իրականում գալով Արցախ, ու ոչ միայն Արցախ, հայրենիքի ցանկացած անկյուն, հուզական կապ ստեղծելով հայրենիքի տվյալ անկյան հետ և նաև բնակիչների հետ, ժողովրդի հետ, միայն այդ միջոցով եք դուք զգում, որ դա ձերն է։ Այլապես հիմնականում մեզ մոտ խնդիր կա, որ մենք հայրենաճանաչությամբ չենք զբաղվում, մենք մեր հայրենիքը բավարար չենք ճանաչում և հուզական կապը և պատասխանատվությունը չենք զգում հայրենիքի հանդեպ։ Դրա համար կրկին շնորհակալ եմ
այս ձևաչափը կազմակերպելու համար եւ շնորհակալություն բոլորի իրոք ակտիվ ճամբարի համար, շնորհակալություն բոլոր կազմակերպիչներին, համասարանի թիմին, պարոն Սարգսյանի գլխավորությամբ։ Ամեն ցավ, ամեն տարապանք ուսերիդ կրելով գլուխդ վեր հպարտ հասել ես մեզ։ Պայքարել ես քո որդիներով, քո գոյության պայքարել ստիպել ես, եղել ես, կաս ու կլինես քո հերոսներով։ Դու Արցախ, դու կարոտ ես, սեր ես, ամենաարագ բաբախող սիրտն ես, ամենաուժեղն ես, ամենակարմիրն ես, ամենագեղեցիկն ես։ Էս ինչ զարմանք, երգիր վղս, էս ինչ վարքարտոն ու տղս, ինչ են ինք թա կուչուր նղս, կուչուր տղավ ամեն տղս, մատաղն իմ քութր թարեն, մռավ սարեն, թութե ծարեն, ռենգ ռենգ մարմար քարեն, մինել քարետ նախշած տարեն, հերյուր տարեն խաղ ու պարա, քու մին տարեն մին սաղ դարա, ամեն քյունջդ մին բաղ բարա, ինչու օնինք լող քեզ մատաղ։ Ինձ թվում է, որ 2022 ամառային ճամբարը, ԱՌՊՀ ճամբարը, չնայած հոչդոնտներին, լարված իրավիճակին, ԱՌՊՀ 2022 ճամբարը համարում եմ կայացած։ Համաձայն եք։